Եկեք վիշապն եսի մասի։ Շատ վաղուց շոտլանդական մի փոքր խաղակում ծնվեց վիշապն եսի։ Նեսին մեծանալով դառնում էր ուրախ եւ աշխուշ վիշապ։ Ամբողջ խաղը հետեւում եք ինչպես է նա մեծանում։ Նրա փոչը երկարում էր, ատամները սրվում, իսկ 8 ոտքերի ճանկերը դառնում էին քի ռուսարսափելի։ Նեսին արագ մեծանում էր։ Նաբարի ում էր։ Այդ պատճառով քաղաքում բոլորը սիրում էին նրան։ Նեսին ուներ մեծ մարմին եւ սրսափելի գլուխ։ Բայց ինչպես քաղաքի շատ ուրիշ աղջիկներ, սիրում էր հագնվել ու զարդարվել։ Նա մի օր գտուրիղենի խանութից գնեց մի քանի տեսակ գույնզգույն կերպասներ։ Բազմազան հագուստներ կարելու համար։ Կոշկակարը կարեց երկու զույգ, այսինքն 4 կարմիր կոշիկներ եւ հանձնեց Նեսիին։ Նեսին, նեսին անհամբեր էր։ Նա անմիջապես հակավ կոշիկներին իր արջիվի 4 ոտկերին եւ սկսեց քայլել քաղաքի փողոցներում, ցուցադրելով իր գեղեցիկ հագուստները եւ կարմիր բարձրակրուն կոշիկներ։ Սակայն նਸੀਂ մի ուշ չորս վոդկիը բոբիկի։ Քանի որ կոշկակարը դեռ չի վերջացրել աշխատանքը՝ մի ուշ չորս կոշիկների վրա։ Անցավ մեկ շաբաթ։ Կոշկակարը նրան հանձնեց հաջորդ երկու զույգ կոշիկները։ Նਸੀਂ ուրախությամբ վերցրեց նոր կոշիկները եւ անմիջապես հակավ իր հետեւի չորս վոդկերի իրելի կուշկակար ասաց նեսի առաջին 4 ոտկերից հանելով կոշիկներ դժբախտաբար առաջին 2 զույգ կոշիկները մաշվեցի եւ գrunկները կոտրվեցի խնդրում եմ նորոգես ինչպես թե փչացան ինչպես թե կոտրվեցին զարմացավ կուշկակարը ախր միան 7 օր է անցել Հմ, hmm, իզուր եզ արմանում ասաց Նեսին։ Իմ ջանկերը գեր են, իսկ ոճկերս ցանր։ Եվ բացի դրանից ես շատ եմ ցայլու։ Կուշկակը ճարահատյալ վերծրից մաշված գուշիկները նորոգելու համար։ Իսկ Նեսին, իհարկե, հակավ մի քս չորս գուշիկներ եւ նորից սկսեց Ջեմել քաղակի փողոցներով։ Նេះ ի քաշիկների պատմությունը դարձավ խաղակի խոսակցության նյութ։ Այս վիճակը երկար շարունակվեց։ Մինչ քաշկակարը նորոգում էր առաջին 4 քաշիկները, նեսին հաստցնում էր մաշել մյուս 4-ը։ Անցορտները սկսեցին ծիծաղել իշապի վրա, որի 8 ոտկերից միայն 4-ն էին միշտ քաշիկը։ Կոշկագարը շարունակ զբաղված էր Նեսիի եւ միայն Նեսիի կոշիկները նորոգելով։ Այդ պատճառով քաղաքի բնակիչներ ստիպված էին կրել հնամмаш ու պատռված կոշիկներ։ Ի վերջո Նեսի նկատեց մարդկանց դժգոհ հայացքները։ Նա անհանգստացած շտապեց կոշկագարի մոտ։ «Մի՞թե հնարավոր չէ միанգամից 8 կոշիկ կարել իմ 8 ոտքերի համար»։ Եվ և և, և, և այն քիշիկներ, որոնք չմաշվեն, հարցրեց նա։ Հմ, <դյայավ> դժբախտաբար հնարավոր չէ, <դյավ> պատասխանեց <դյավ> քուշկակարը։ Նա սինտղրեց եւ շտապեց տուն, որ պիսի արցունքները ոչ ոք չտեսնի։ Այն պահին բողոցում կանգնած Անգուրց եւ ծույլ տղաները նրանցից, որոնք անցնող դարձողին նայ լույս բացի, ոչ մի ուրիշ գործ չունեն։ Նկատեցին Նեսիի ոտքերը, որոնցից միայն չորսն էին գոշիկով, իսկ մի քուրսը ոչ։ Այդ անբան ու ծույլ տղաները ծիծաղեցին Նեսի կոր ու ծուրտիկ ջանգերի վրա եւ ված խոսքեր ասացին նրան նեսին միպա վիրավորանքից կար կամեց հետո հեկիկալով վազեց տուն ներս մտավ իւ դուրը պինդ կողպեց աջոստ արաբոցյան նեսի հայտարարությունը տարածվեց քաղաքով մեկ քան դումեմ շնորհալի եւ կարող մի կոշկակար ասվում էր հայտարարության մեջ որը կարող է կարճ ժամանակում ինձ բոլոր 8 ոչ գերի համար կարել կարմիր բարձրացրուն կոշիկներ։ Նេះի հայտարարությունը վերնեվերան անցա եւ առագ տարածվեց Շոտլանդիայում։ Նេះին անհամբերությամբ սկսեց սպասել, գարցելով որ առաջին օրն իսկ մի քանի կոշկակար կգա։ Արավոցյան Նեսի զբաղվեց իր առօրյա գործերով։ Այդ օրը ոչ մի կոշկակար չհայտնվեց։ Երկրորդ օրը Նեսի նստեց պատուհանի մոտ, դունչ դրեց երկար փոչի ծայրին և սկսեց նael ճանապարին։ Սակայն ճանապարի վրա ոչ մի կոշկակար չհայտնվեց։ Երրորդ օրը Նեսին արտնացավ՝ դրամադրությամբ։ Նա արեց նույնը ինչ որ նախորդ օրը։ Դուն չդրեց երկար փոչի ծայրին եւ սկսեց նայել ճանապարին։ Չորրորդ օրը Նեսին հուսահատվեց։ Միթե չկա մեկ եք նույնը, որ ցանկություն ունենա քաշիկներ կாரեն ինձ համար։ Մտածեց նա։ Նեսին կորցրեց հույսը։ Ես գսեց լաց լինել։ Նրա հսկա արցունքները գլորվում էին ցած։ Իմնա չի կարողանում դա ծարիցն լացել։ Իմ երազանքը երբեք չի կատարվի, եկիկալո մտածեց նեսին։ Եվ ես երբեք 8 կոշիկներ չեմ ունենա։ Նեսին լաց եղավ երկար ժամեր։ Ամբողջ տունը լցվեց արցունքներով։ Եվ ի վերջո տանդերնի նո պատուհանները պոկվեցին իրենց տեղերից։ Նեսի արցունքներից առաջացած գետը հոսեց դուրս։ Նեսի շարունակում էր անդադար լացլինել։ Եվ շատ շուտով Նեսի տուն angkը ընկավ արցունքներից առաջացած լճակի մեջ։ Քանի որ նրանք չէր կարողանում դա դարեցնել լացը լճակն արագ մեծանում էր մի հետո, մնած, համար, դուն, տեղ, թողեցի, եւ մի քանի օր հետո ամբողջ քաղաքը մնաց արցունքների լճի տակ քաղակի բնակիչները բրկվելու համար տունտեղ թողեցին եւ փախան դեպի բլուրը բոլորն ապահով մացցեցին բլերի գագաթը Եվ վերևից նայցին լճին Սանեսի լիճն է, սանեսի լիճն է, Լոխնեսը, ասացին մարդիկ։ Նեսին վերջիվերջո հասկացավ, որ իր լացից ոչինչ չի փոխվում։ Եվ դա դարձ արցունք դապել։ Սակայն այևս երբեք դուրս չեկավ Լոխնեսից։ Անցան տարիներ։ Մարտիկ բների գագաթին նոր քաղաք կառուցեցին, որն ավելի մեծ էր քան նախկինը։ Քաղաքում հայտնվեցին բազմաթիվ գործարաններ, որոնցից մեկուն մեքենաներով արտադրում էին մեծ քանակությամ քուշիկներ։ Քաղաքի բնակիչները հիշեցին նᱹսին, եւ մեղավոր զգացին նրան միայնակ ի վ անկոշիկ թողնելու համար Նրանք նույնիսկ սեցեցին կարոտելներսի և որոշեցին վիշապին դուրս կանչել լճից Մարտի գործարանում պատրաստեցին 8 հսկա կարմիր բարձրակրուն կոշիկներ նեսի համար Նրանք կոշիկները դրեցին մի մեծ ստուփի մեջ Իվան կոպիցին, Կարմիր, Ժապավենով։ Խաղակի բնակիչներից մի քանիսը նավակը ނസ്തեցին եւ ուղվեցին դեպի լճի կենտրոն։ Նեյսի, բղավեցին նրա։ Մենք ուտվոտկերի համար կարմիր կոշիկներ ենք ել։ Մենք էս կարոտել են եւ շատ են գ Uzungur վերադառնանս մեզ։ Մենք բոլորս absusում ենք, որ քես այդ հատ վարվել էինք։ Բայց նեսին ջրից դուրս չեկա։ Նավակի միջի մարտի կանչեցին ու կանչեցին, բայց ոչ մի օքույտ, նեսին չկար։ Ներոսս հատված շرجից նավակը հետ գնալու համար եւ Հինց այդ պահին նեսին գլուխը հանեց ջրից եւ ասաց Շնորհակալ եմ որ կոշիկներ եք բերել ինձ համար։ Շական ջյուրում կոշիկներ հարկավոր չեն։ Եվ բացի դրանից ես լճում ինձ շատ լավ եմ զգում եւ գշարունակեմ ապրել այստեղ։ Լավ, բայց ի՞նչ անենք այս 8 հսկայական կոշիկները, որ պատրաստված են քեզ համար։ Հឹម, hmm, ասաց Նեսի։ Թույլ տվեք մտածեմ։ Մի ոպե չանցած նա ասաց։ Լավ կլինի, քաշիկները դնե քաղակի ཐանգարանո։ Եթե ուզում եք, կարող եք նույնիսկ ինձ լուսանոգարել։ Եվ իմ լուսանոգարը դնել քաշիկների կողքի։ Չի անալի գաղափար է, ասացին նավակի միջի մարդիկ։ Եվ լուսանոգարեցին Նեսի։ Ի վերջո նրանց դեսյություն ասացին նեսին եւ նավարկեցին դեպի խաղակ։ Նեսին շրջվեց եւ իր հեզգամ արմինն կողմեց՝ լողնեցի մոտ ջրերի մեջ։